Այսօր երեխաների խնամքի եւ պաշտպանության օրը առավել քան սիրո, ուշադրության, ուրախության ու շնորհավորանքների պակաս չէին զգում Ստեփանակերտի երեխաների խնամքի եւ պաշտպանության թիմի գիշերօթիկ հաստատության սաները։ Փոքրիկների հետ միասին զվարթ այս միջազգային տոնը գունավորելու համար այստեղ էին Edit Print հրատարակչության ներկայացուցիչներն ու Ստեփանակերտի քաղաքապետարանի մշակույթի տան սաները։ Յուրաքանչյուր պետություն այնքանով է զորավոր, որքանով պաշտպանված է նրա ժողովուրդը, որքանով պաշտպանված են մեծերն ու փոքրերը։ Այսօր մենք փորձել ենք մի փոքր երեխաների օրը առօրյան դարձնել առավել գեղեցիկ եւ ընդգծված, իսկ ես հաստատությունում այն երեխաներն են, ովքեր կարոտ են ջերմության, ովքեր կարոտ են սիրո, մեծ սրտի արևի։ Մենք փորձել ենք նրանց մի փոքր երջանկացնել այսօրը։ Ստեփանակերտի երեխաների խնամքի եւ պաշտպանության գիշերօթիկ դպրոցի բակում աշխուժությունը թևածում էր առավոտից, այլ կերպ պատկերացնել չէր լինի, քանզի այս հաստատության սաներն ունեն դրա կարիքը։ Տոնական այս օրը եւս մի առիթ է, որպեսզի գիշերօթիկ հաստատության փոքրիկները հասարակության կողմից զգան այն սերը, ուշադրությունն ու խնամքը, որին լի իրավ արժանի են։ Մենք հատուկ ենք պլանավորել, որ հունիսի 1-ին գագմանկատուն, քանի որ այստեղ երեխաները ավելի շատ են զգում ուշադրության ու քնքշանքի կարիք, եւ յուրաքանչյուր երեխայի համար Edit Print-ը գրքեր է պատրաստել, սկսած նկարազարդ հեքիաթներից ինչեւ բարգրքույկներ, ամսագրեր, գեղարվեստական գրքեր։ Հուսով եմ, որ գրքի մեջ երեխաները կգտնեն իրենց մեծ բարեկամին։ Իսկ թե գունազարդ նվերները որքանով է հետաքրքրել ու աշխուժացրել հաստատության մանուկներին, պատմելն ավելորդ է։ Ես ցանկանում եմ, որպեսզի մեր երեխաները մեծանան անամպ, խաղաղ և պայծառ արևի ներքո։ Շնորհավորում եմ մանկատան բոլոր երեխաներին, ցանկանում եմ անամպ երկինք, ցանկանում եմ, որպեսզի Ղարաբաղում չբացվի ուրիշ մանկատուն։ Այս հաստատության երեխաները հասարակության կողմից մշտական ուշադրության կենտրոնում են գտնվում, վստահեցնում են դաստիարակները, հյուրեր են ունենում տարբեր բնակավարներից։ Արվեստի բնագավառի կոլեկտիվների կողմից, իսկ մշակույթի տան կողմից հատկապես նրանք հաճախակի են հրավիրում, ներկայանում, իսկ այսօր արտակարգ անակնկալ էր։ Այսօր մեր երեխաները մի պահ մոռացան իրենց կարգավիճակը և դարձան աշխարհի ամենաուրախ երեխաները։ Իսկ դաստիարակի միակ փափագն այն է, որպեսզի երեխաները ծնողական ջերմությունն ու սերը միմյան գտնեն իրենց ընտանիքներում։ Մենք ամեն ինչ անում ենք այդ ջերմությունը նրանց տալու համար, բայց մայրական ուրիշ է։ Դա ոչ միտեղ չի վաճառվում, որ մենք նրանց տանք։ Տոնը առավել քան հաճել է անակնկալ բերեց գիշերօթիկ հաստատության սաներից մեկի համար։ Իզաբելա Գրիգորյանին հուշանվերի հետ միասին հանձնվեց Կոմիտասի անվան երաժշտական դպրոցի ավարտական վկայականը։ Փոքրիկ այս աղջիկը ժողովրդիկների բաժինն է ավարտել, քանոնա հարուհի է, երազում է դասատու դառնալ։ Ինձ համար այսօր շատ անակնկալ էր և ես ուրախացած չէի իմանում, և շատ ուրախ եմ, որ վերջացել եմ Կոմիտասի անվան դպրոցը և կարող եմ սովորել ինստիտուտում։ Որ մանկատան այս բնակչուհու ձգտումները կիրականանան, ոչ ոք չի կասկածում։ Հիմա էլ նա զանգով իր պարն է մատուցում ներկաներին։ Գիշերօթիկում այսօր հյուրընկալվածների շարքում էին նաև հաստատության բնակիչների հետ արդեն հարազատացած Տեր Էմանուել Քանան ու աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ներկայացուցիչները իրենց հաճելի անակնկալներով։ Մենք բերել ենք երեխաներին հովանավորների կողմից տրամադրված նվերները, սակայն հովանավորները չեն ցանկացել հրապարակել իրենց տվյալները, ուղղակի ցանկացել են իսրտե շնորհավորել։ Օրվա հերոսները տոնակատարության ու նույնպես նախապատրաստվել են հավուր պատշաճի։ Փոքրիկների երգերում արտահայտվում էր այն սերը, որը նրանց համար թերևս առավել ծանոթ ու հարազատ է։ Ինչքան էլ պետությունը լավ հոգ տանի նման երեխաների, ինչքան էլ ամեն ինչով ապահովի, միևնույն է, ընտանիքում մեծանալը, ունենալ ծնողների, մայրերի, զգալ իրենց ջերմությունը, սերը, դա ոչ մի խնամքի, ոչ մի հաստատության խնամք է, չի կարելի փոխանցել։ Գենադի Երեմյան, Սամվել Սահյան, օր